Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք հայ ռազմագերիների շահերը մարդու իրավունքների եվրոպական դատարանում ներկայացնող Սիրանույս Սահակյանին։ Բարև ձեզ Տիկին Սահակյան, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Տիկին Սահակյան, նախ խնդրում ենք մեզ, մեր հեռուստադիտողին ասեք, թե այս պահին Ադրբեջանի դեմ կիրառվող ընթացիկ միջանկյալ միջոցներ քանի հայ ռազմագերիների վերաբերյալ կան։ Հստակ թիվ չեմ կարող եմ ասել մեր վարույթում գտնվող գործերով, որովհետև գործընթացը տեղի է ունենում միջպետական գանգատի հիման վրա եւ այստեղ կառավարությունը նաեւ հանձնարարել որոշ անձանց շահերի պաշտպանությունը եւ անհատական գանգատների շրջանակում անհատական գանգատների մասով դեռևս շուրջ 60 անձինք գտնվում են դատարանի պաշտպանության միջոցների ներքո միայն անհատական գործերի շրջանակներում վստահորեն այս թիվը ավելի մեծ է ի սկզբանե դատարանը կիրառել է շուրջ 270 անձի առնչությամբ, սակայն պետք է նկատի ունենանք, որ որոշ անձինք հայրենադարձվել են եւ քանակը գերազանցում է 100-ը, ավելին եղել են դեպքեր, երբ հայտնաբերվել է անձի դին, ուստի ինքնին մահվան հանգամանքը հիմք է եղել, որպեսզի դատարանը վերացնի անհապաղ միջոց կիրառելու որոշումը։ Բայց բոլոր այն անձինք, ովքեր դեռևս գտնվում են Ադրբեջանում, բոլորի առնչությամբ առկա է անհապաղ միջոց։ Տիկին Սահակյան, դուք ասացիք, երբ որ գտնվել է անձանց դին, ոչ գերի են, չէ՞ իրեն համարել, այսինքն անհայտ կորածներին եւս ներառում ենք մենք ռազմագերիների ցուցակում հնարավոր։ Անհետ կորածների առնչությամբ, եթե ունենում ենք հավելյալ ապացույց, որ նրանք զենքը վայր դնելով հայտնվել են ֆիզիկական հսկողության, վերահսկողության ներքո Ադրբեջանին, այս պարագայում մենք ոչ թե անհետանալու գործ ենք ներկայացնում, այլ ներկայացնում ենք հենց գերեվարման գործ։ Եթե մեր ապացույցները բավարար չեն միանշանակ գերեվարման մասին խոսելու համար, այս պարագայում մենք ունենում ենք անհետացման կամ բռնի անհետացման գործեր։ Դրանք իրավական տեսանկյունից տարբեր կարգավիճակ ունեցող գործեր են։ Կներկայացնենք մեր հեռուստադիտողներին իրենց ինչ է ներկայացնում միջանկյալ այդ միջոցը, այն ապահովում է ֆիզիկական անվտանգությունը միայն կյանքի։ Ի սկզբանե մենք դատարանին հայցել ապահովել ֆիզիկական անձեռնմխելիությունը, բռնություններից զերծ մնալու պայմաններ ապահովել, կոնտակտ ընտանիքի հետ, պարբերական այցելություններ Կարմիր խաչի ներկայացուցիչների եւ այլ անկախ խմբերի հետ եւ իհարկե պահանջ ենք դրել նաեւ անհապաղ ազատ արձակել բոլոր ռազմագերիներին, քանի որ նրանց կյանքին իրական սպառնալիք են ներկայացվում Ադրբեջանում։ Եվրոպական դատարանը առաջին մասով բավարարել է, ինչ վերաբերում է անհապաղ ազատ արձակելուն, այստեղ դատարանը ավելի սահմանափակ մանդատ ունի եւ պահպանողական դիրքերից հանդես գալով նշել է, որ սա իր իրավասության շրջանակից դուրս է եւ դրան կանդրադառնա հիմնական գանգատի շրջանակներում։ Դրա համար անհապաղ ազատ արձակելու հարցը այս պահին անհապաղ միջոցների ճանապարհով հնարավոր չի եղել լուծել, սակայն կցանկանայի տեղյակ պահել, որ համանման խնդրանք ներկայումս դրված է ՄԱԿ-ի արդարադատության դատարանում, բնականաբար բացառապես միջպետական հայցի շրջանակներում եւ այս հարցով արդեն ՄԱԿ-ի բարձր դատարանը նշանակել է լսումներ սույն թվականի հոկտեմբերի 15-ին եւ 16-ին տեղի է ունենալու Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի հայցի շրջանակներում անհապաղ միջոցների քննարկման հարցը եւ այստեղ շատ հետաքրքիր է թե ինչպիսի դիրքորոշում կձևավորի ՄԱԿ-ի դատարանը եւ մենք մեծ բեկում կունենանք, եթե դատարանը պահանջի իրավական առումով, որ Ադրբեջանը ազատ արձակի բոլոր ռազմագերիներին։ Եվ Եվրոպական դատարանը մարդու իրավունքների դատարան է տարածաշրջանային սահմանափակվածությամբ եւ այս տեսանկյունից ՄԱԿ-ի դատարանի հեղինակությունը ավելի բարձր է, որտեղ ի սկզբանե միջպետական վեճեր լուծող դատական օղակ է եւ
ՄԱԿ-ի ուժը կարող է գործադրվել այս դատականատյանի որոշումները ի կատարածելու համար, կարծում եմ կարևոր զարգացում, որին մենք պետք է հետևենք եւ մեծ տեղաշարժերի պոտենցիալ է իր մեջ պարունակում, այս պահին դա ՄԱԿ-ի միջազգային դատարանում ընթացող քննությունն է անհապաղ միջանկյալ միջոցների հարցի վերաբերյալ։ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի այս միջպետական գործի շրջանակում Ադրբեջանը շարունակում է տեղեկություն չտրամադրել հայ ռազմագերիների վերաբերյալ։ Նախ վստահ այստեղ շատ ավելի պատասխանատվությամբ է հանդես գալիս Ադրբեջանը, բայց մենք դեռևս չգիտենք ինչ միջոց կկիրառի դատարանը։ Եվրոպական դատարանը կիրառել էր անհապաղ միջոց եւ խնդրել էր տեղեկատվություն տրամադրել, տեղեկատվություն չէր տրամադրում Ադրբեջանը, դրա պատճառով խնդիրը ծանուցվեց նախարարների կոմիտեին։ Հիմա ՄԱԿ-ի դատարանի որոշումը մենք դեռ չգիտենք եւ չենք կարող խոսել դրա կատարման մասին եւ դեռևս չգիտենք թե այս որոշման հիման վրա ինչպիսի տեղեկատվություն կհայցի դատարանը եւ արդյոք Ադրբեջանը նույն կեցվածքը կընդունի ՄԱԿ-ի դատարանի հետ հարաբերություններում, ինչպիսին եվրոպական դատարանին էր։ Վստահորեն վարքային փոփոխություն լինելու է հաշվի առնելով այս դատական օղակների մանդատների տարբերությունները։ Շատ լավ, դուք ինչպես նշեցիք նաև, որ եվրոպական ՄԻԵԴ-ին տեղեկություններ չէր տրամադրում, նրանք ասում են ինքը չէր տրամադրում։ Սա Ադրբեջանին որպես պետություն ինչ-որ բացասաբար ազդում է նրա ինչի վրա, վարկանիշի, չգիտեմ, իրավական պետություն լինել չլինելու ինչի վրա է ազդում, ինչ է կորցնում Ադրբեջանը, եթե չի տրամադրում տեղեկությունը։ Հեղինակության անկում, վարկանիշի անկում բնականաբար տեղի է ունենում եւ ընդհանուր պետության հանդեպ տրամադրվածությունները փոփոխվում են եւ հասկանալի է, որ երկարաժամկետ տեսանկյունից սա միջպետական հարաբերությունների զարգացման լավագույն սցենարը չէ եւ Ադրբեջանն ու իր քաղաքացիները վատ միջազգային համագործակցության հետևանքները իրենց վրա կրելու են։ Այլ հարց է, որ Ադրբեջանը կարծում է, որ ինքը ունի դիվանագիտական քաղաքական եւ այլ տեսակի կապիտալ, որպիսի դիմակայի այդ ճնշումներին կամ բացասական հետևանքներին եւ ունի ավելի գերակա շահեր, ինչպիսին են օրինակ հակահայկական տրամադրվածությունը, սին հաղթանակի իլյուզիաները եւ այլն, եւ այս պայմաններում գերադասում է այս էֆեկտները ստանալու նպատակով անտեսել պետության միջազգային վարկանիշը։ Այս պահին միջազգային գործընկերներն են ավելի զուսպ եւ հավասարակշռված հանդես գալիս, բայց եթե միջազգային ճնշումները ինտենսիվանան եւ համակցվեն պատժամիջոցներով, վստահորեն Ադրբեջանը տեղի է տալու եւ իր երկրի ռեսուրսները բավարար չեն լինելու դիմակայելու այդ մարտահրավերներին։ Այստեղ կարեւոր է, որ ուղղակի շատ ավելի պատասխանատու եւ խիստ սկսեն գործել նաեւ միջազգային գործընկերներ։ Այս հարցին թեև շատ եք պատասխանել Տիկին Սահակյան, բայց ամեն անգամ ոնց որ նորովի ենք ուզում տալ, հստակ չէ, մոտավորապես թիվ ունենք, թե քանի հոգի կա Ադրբեջանում մեր տղաներից։ Պաշտոնական անվիճերի թիվը 45-ն է, ունենք եւս մեկ դեպք վերջին ամիսներին կատարված, որ թեև Ադրբեջանը չի ստանձնում պատասխանատվությունը, բայց դատարանը ապացույցների հիման վրա համարել է այս անձին գերեվարված եւ դարձյալ կիրառել է անհապաղ միջոց, թեև կոնֆլիկտի ավարտից շատ ամիսներ անց էր տեղի ունեցել միջադեպը, իսկ ինչ վերաբերվում է պատերազմի ընթացքում գերեվարումների չպաշտոնականացված թվերին, մեր հաշվարկներով շուրջ 80
հայեր եւս գերեվարվել են Ադրբեջանի զինված ուժերի կողմից, այս 80-ը ներառում է մեծամասամբ զինվորականների, բայց կան նաեւ քաղաքացիական անձինք, սակայն Ադրբեջանը մինչև օրս պատասխանատվություն չի ստանձնում այս ասած ճակատագրերի համար, բայց այդ 80 գործերով մենք ունենք ծանրակշիռ ապացուցողական բազա եւ այս ապացույցների լույսի ներքո մեր միջազգային գործընկերները եւս ընդունում են, որ գերեվարվածների թվականակը անհամեմատ ավելի մեծ է, քան Բաքվի կողմից պաշտոնապես արձանագրված թվերը։ Տիկին Սահակյան, այդ ապացույցները որոնք են, տեսանյութեր, ձայնագրություններ, ինչ են դրանք։ Հիմնականում անհերքելի ապացույցները դրանք տեսանյութերն են, լուսանկարներն են եւ ականատեսներն են, ովքեր գերեվարվածին տեսել են Բաքվում կամ միասին են գերեվարվել եւ ունենք նաեւ գործեր, որտեղ թեև չկան տեսանյութեր, լուսանկարներ, բայց ունենք անուղակի ապացույցների այնպիսի լուրջ համակցություն, որը եւս վերահաստատում է գերեվարման վարկածը։ Օրինակ, ունենք SMS հաղորդագրություն, որտեղ անձը նկարագրել է շրջափակման մեջ գտնվելը, տվել է իր կոորդինատները, իր զինվածության աստիճանը, նկարագրել է իրեն մոտեցող զինծառայողներին եւ հետագայում որոնողական աշխատանքները կատարվել են, օրինակ մեքենան կամ անձին պատկանող իրերը կան, սակայն այդ տեղանքում անձի դին հայտնաբերված չի կամ որոշակի հեռավորության վրա եւ մենք այս ապացույցների համակցությամբ եւս կարողանում ենք հիմնավորել գերեվարման կանխավար։ Իսկ հրադադարի համաձայնագրի այդ ստորագրումից հետո, հաստատումից հետո գերեվարվածների թիվը քանիսն է, ունեք թիվ այդ պատկեր։ Պաշտոնականացված այս 45-ի մասով կարող ենք ասել 38-ը վերաբերում է Խծաբերդի խմբին, երկուսը գերեվարվել են հոկտեմբերին, իսկ եւս երկուսը Գեղարքունիքի միջադեպի արդյունքում են գերեվարվել եւ ունենք մնացյալ թվով անձինք նոյեմբերի 10-ի հայտարարության ուժի մեջ մտնելուց հետո գերեվարվածներն են, ովքեր փորձել էին անցնել եւ անցման Լաչինի միջանցքով անցնելու ընթացքում տեղի էր ունեցել օպերացիա, որի շրջանակներում այս անձինք քաղաքացիական անձին գերեվարվել էին։ Ես ճիշտ եմ հիշում, որ նրանց մեջ 3-ն էին կանայք, թե ամբողջ ռազմագերիների մեջ։ Այս պահին պաշտոնապես պահվող ռազմագերիների մեջ մենք կին չունենք։ Չունենք։ Վերադարձվել են, հա, ես հիշում եմ, որ սկզբում ունենք վերադարձված կանայք, հայրենադարձված կանայք, ունենք նաև տեղեկություններ, որ մի շարք կանայք եւս հայտնվել են Ադրբեջանի հսկողության ներքո, թե իրենց բնակավայրում սպանվել են, թե գերեվարվել են, այստեղ անորոշություն կա։ Կարմիր խաչին թույլատրում են այցելել մեր գերիներին։ Եվ ինչ են պատմում եկողները։ Կարմիր խաչը այս պահին ունի կանոնավոր այցելություններ հաստատված գերիներին, իհարկե այցելությունների հաճախականությունը ինտենսիվ չէ, առանձին դեպքերում որոշ առիթներով դրանք ձգձգվում են, օրինակ կարող են հիմնավորումներ ներկայացնել, որ դատական գործընթաց կա, անձը գտնվում է դատարանում, դրա համար նախատեսված օրը հնարավոր չէ այցելությունը կազմակերպել, կարող եմ ասել, որ պարբերական այցելություններ լինում են, սակայն այդ այցելությունները չափազանց հաճախակի չեն, օրինակ կարող են լինել 1-2 ամիսը մեկ, ինչը դարձյալ չարաշահումների հնարավորություն ստեղծում է։ Եթե ուշադիր լինենք տեսնենք, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը այս առումով նաև կոչ է արել խոշտանգումների կանխարգելման Եվրոպական կոմիտեին ad hoc այցելություն իրականացնել Բաքվում պահվող ռազմագերիներին, այսինքն միջազգային կառույցները եւս գտնում են, որ անկախ հավելյալ մարմինների
հաճախակի այցելությունները ավելի կմեծացնեն ռազմագերիների պաշտպանվածությունը եւ նրանց պայմանները։ Տղաները սկզբնական փուլում բնականաբար կոնֆլիկտի ընթացքում չեն կարողացել հիմնականում տեսակցել Կարմիր խաչի հետ, ավելին մենք ունենք հայրենադարձված տղաներ, որոնք երբևիցե չեն հանդիպել Կարմիր խաչի ներկայացուցիչների հետ, սակայն այս իրավիճակը այդքան էլ վերաբերելի չի 45 անձի նկատմամբ։ Դրանք հիմնականում առնչվում են նախկինում հայրենադարձված ռազմագերիներին։ Տիկին Սահակյան, տեսեք, մենք նաև ունենք տղաներ, ովքեր Ադրբեջանում դատապարտվեցին, չէ՞, մի քանի տարի ազատազրկման։ Նրանք եւս համարվում են ռազմագերիներ, հա, ձեր ցուցակում կան, եւ եթե այս միջազգային ատյանները պահանջեն ազատ արձակել Ադրբեջանում դատապարտված արդեն անձինք, եւս պետք է վերադարձվեն գան Հայաստան։ 45 անձնել, ովքեր պահվում են, մաս են դարձել դատական գործընթացների եւ նրանցից յուրաքանչյուրի առնչությամբ այս պահին կա դատավճիռ եւ նշանակված պատիժ, հիմնականում կամ 4 տարի, կամ 6 տարի, կամ 15, կամ 20 տարի ազատազրկման տեսքով։ Ադրբեջանի վարկածն է, որ նշված անձինք կոնֆլիկտի հետ առնչություն չունեն, ընդհանրապես ապօրինի հատել են սահմանը եւ նաեւ ապօրինի զենք են կրել, ուստի նրանք սովորական հանցագործություններ կատարած անձինք են, առնչություն չունեն կոնֆլիկտի հետ եւ պետք է իրենց պատիժը կրեն Ադրբեջանում։ Սակայն այս վարկածը չի կիսում միջազգային հանրությունը թե իրավական, թե քաղաքական տեսանկյունից։ Իրավական առումով բոլորս էլ գիտենք, որ միջադեպը կապված է կոնֆլիկտի հետ եւ անկախ գերեվարման կոնկրետ ժամկետից նրանք գտնվում են միջազգային մարդասիրական իրավունքի պաշտպանության ներքո եւ համարվում են ռազմագերիներ եւ նաեւ նրանց վերագրվող հանցագործություններն են շինծ ու բնույթի, այս դատավարությունների ընթացքում չեն պահպանվել արդար դատաքննության հիմնարար սկզբունքները, բայց եւ նաեւ քաղաքական առումով է սա անհեթեթ, որտեղ մենք բոլորս էլ գիտենք, որ եռակողմ հայտարարության ստորագրման պահին նշված տարածքը գտնվել է հայկական ուժերի հսկողության ներքո, ավելին այնտեղ սկսել է իրականացվել խաղաղապահ առաքելություն, ուստի տղաները չէին կարող այդտեղ ծառայություն իրականացնելով գիտակցում ունենալ, որ նրանք հատում են մեկ այլ երկրի սահմաններ, որտեղ այդ համաձայնագրով հաստատված է եղել, որ այդ տարածքը գտնվում է Հայաստանի եւ ռուսական խաղաղապահների վերահսկողության ներքո։ Ադրբեջանը փորձելու է իր ներպետական դատական ակտի հիման վրա ձգձգել հայրենադարձությունը, բայց Եվրոպական դատարանը կարող է վերանայել Ադրբեջանի դատավճիռները եւ եթե արձանագրում է, որ արդար դատաքննության իրավունքը խախտվել է, չեզոքացնում է նաեւ նշանակված պատժի հետևանքները եւ մենք ունենք դեպքեր հենց Ադրբեջանի առնչությամբ, որ արձանագրել է դատարանը, որ քաղաքական գործչի դատապարտումը եղել է ապօրինի եւ դատարանը պահանջել է անհապաղ ազատ արձակել քաղաքական գործչին։ Ոստի այս մոդելով մենք կարող ենք հասնել իրավական առումով մի իրավիճակի, որ Եվրոպական դատարանը չի ճանաչում այդ դատավճիռների օրինականությունը եւ պահանջում է արդեն իր վերջնական վճռով, որ ազատ արձակվեն ապօրինի պահվող բոլոր ռազմագերիները։ Եվ Ադրբեջանը չի կարող այդ որոշումը չկատարել։ Փորձել ձգձգել բնականաբար կարող է, բայց չի կարող չկատարել, որովհետև կա բավականին ուժեղ վերահսկողության մեխանիզմ, այստեղ դատարանն էլ մասնակցություն ունի եւ եթե նրանք խուսափեն կատարելուց, այստեղ պարտադիր է պատժամիջոցների կիրառումը։ Նման փորձեր կատարեցին իրենց քաղաքական գործիչների հետ հարաբերություններում, բայց երբ գործը ուղարկվեց դատարան, որտեղ պետք է արձանագրվել խախտումը եւ կիրառվեին պատժամիջոցներ Ադրբեջանի նկատմամբ, իրենք հետ քայլ կատարեցին եւ անհապաղ ազատ արձակեցին այդ քաղաքական գործիչներին։ Կարծում եմ ձգձգել հնարավոր է, բայց վերջնարդյունքում ստիպված է լինելու կատարել այդ վճիռները։
Շատ լավ, որոշ ժամանակ առաջ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը տղաների խոշտանգան վերաբերյալ փաստագրություններ ներկայացրեց, ինչը զարհուրելի էր, սարսափելի էր, այսպես ասած, եւ ազգային ժողովի նախագահն էլ այն լրագրողների հետ զրույցում մի բառով ասած հորինված համարեց, որքանով էր ձեր դիտարկամբ այս փաստագրությունները մոտ ճշմարտությանը եւ ինչու իշխանությունը այդպիսի մոտեցում դրսևորեց։ Նախ կարծում եմ, որ քաղաքական արձագանք է տվել քաղաքական ելույթին եւ այստեղ ընդհանրապես քաղաքական ուժեր միմյանց միջև փոխհարաբերություններ են բարձել, այլ հարց է, որ շատ զգայուն խնդիր են փորձել շահարկել եւ անտեսել են մեծ շահերը, բայց նախ ասեմ լավ էր, որ մի փոքր գիտակցեցին իրենց հայտարարության անհեթեթ եւ վտանգավոր բնույթը եւ հստակեցում տրվեց, որ դա չի առնչվում փաստերին, այլ առնչվում է ելույթին։ Փաստերը խիստ հիմնավոր են, ընդ որում այդ զեկույցի նախապատրաստման շրջանակներում մենք եւս իրականացրել ենք փաստահավաքություն եւ մեր կողմից ներկայացված փաստերը ընդունվել են միջազգային գործընկերների կողմից եւ տարաբնույթ հետաքննությունների հիմք են հանդիսացել, որոնք հաստատել են ի սկզբանե մեր կողմից ներկայացված վարկածները, հա, օրինակ Human Rights Watch-ը եւ բազմաթիվ այլ լրագրողական եւ մարդու իրավունքների հարցերով զբաղվող կառույցներ։ Եվ երրորդը, ես կարծում եմ, որ այս հայտարարությունը չի արտահայտում նաեւ պետության դիրքորոշումը, ոչ միայն մենք ենք անհատական գանգատի շրջանակներում խոշտանգումների հետ կապված դատական գործընթացներ նախաձեռնել, այլ նաև պետությունը եւս ներկայացնում է մի շարք ռազմագերիների շահեր եւ միջպետական գանգատում բարձրաձայնվում է հենց ռազմագերիների խոշտանգումների խնդիրը։ Ռազմագերիների խոշտանգումների խնդիրը այժմ նաև դրվում է ՄԱԿ-ի դատարանի առջև խտրականության քաղաքականությունը հիմնավորելու տեսանկյունից։ Ուստի, եթե պետությունը ունի նմանատիպ մոտեցում, որ խոշտանգումների առնչության փաստերը հորինվածք են, ապա ինչպես կարող են մեկնաբանել միջպետական գանգատների ներկայացումը միջազգային դատական ատյաններին։ Հասկանալի է, որ եթե դատական ատյանում գործընթաց է նախաձեռնում, ուրեմն կան փաստեր, եւ եթե այդ փաստերը նաեւ ներկայացնում է պետությունը, ուրեմն տիրապետում է նաեւ պետությունը։ Այլ հարց է, որ պետության որոշ ներկայացուցիչներ կարող են այնքան անտեղյակ լինել ընթացող իրավական գործընթացներից կամ փաստերից, որ ստեղծեն իրենց սեփական իրականությունը, բայց անվիճելի եւ անհերքելի է, որ խոշտանգումներ եղել են, դրանք հիմնավորող ապացույցներ առկա են եւ այդ ապացույցները արդեն իսկ ընդունվում եւ հաստատվում են լրագրողական եւ մարդու իրավունքների կառույցների կողմից, ապագայում դրանք կհաստատվեն նաեւ դատական կառույցների կողմից։ Շատ լավ, մինչ ՄԱԿ միջազգային դատարանի կողմից վերջնական, այսպես ասած, որոշում կայացնել է գերիների նոր խմբականակի վերադարձ, սպասենք, ակնկալենք։ Շատ փոքր եմ գնահատում հավանականությունը, որ այս փուլում, սեղմ ժամկետներում մենք կունենանք որոշակի տեղաշարժ, բայց այո, ՄԱԿ-ի դատարանը կարող է բեկում մտցնել հարցում եւ ինչպես տեսնում եք, քանի որ լրանում է տարելիցը, այս ժամանակահատվածում ուժգնանում է նաև միջազգային ճնշումը եւ այս միջազգային ճնշումը եթե զուգակցվի գոնե պատժամիջոցների կիրառման սպառնալիքներով, կարծում եմ Բաքուն մի փոքր վարքային փոփոխություն ցույց կտա եւ կցանկանա համագործակցող կերպար ստանալ եւ այս փուլում միգուցե որոշ խմբականակ եւս ազատ կարձակվի։ Տիկին Սահակյան, եւս մեկ այլ թեմայից, հա, տղաների թեմայից զերծ, Միեդում սահմանադրական դատարանի նախկին դատավորների գանգատի
գանգատի քննություն է, չէ՞, ընթանում եւ վերջնական վճիռը կանխորոշում է երբ կարող է լինել։ Հստակ ամսաթիվ չեմ կարող ասել, որտեվ գործոններ կան, դա դատական կազմի ծանրաբեռնվածությունն է եւ հերթագրված գործերն են, բայց կարող եմ նշել, որ կոմունիկացիայի եւ կողմերի միջև բանավեճի փուլը ավարտվել է, այսինքն կառավարությունը արդեն իսկ ունի դիրքորոշումներ գանգատի վերաբերյալ, մենք մեր նկատառումներն ենք հայտնել գանգատի վերաբերյալ, ունենք նաեւ դիրքորոշումներ խախտման արձանագրման պարագայում արդարացի փոխհատուցման վիճակի վերականգնման միջոցառումների առնչությամբ եւ դատարանը ըստ էության եզրափակել է քննությունը այժմ եթե հավելյալ հարցերի բարձաբանման անհրաժեշտություն չլինի, դատարանը պետք է խորհրդակցի եւ վճիռ կայացնի, բայց ինչ ժամկետներում կկայացվի եւ երբ կհրապարակվի, չեմ կարող հստակ ասել, գործին տրված է առաջնահերթություն, ես կարծում եմ մինչեւ 6 ամիս ժամկետներում իրատեսական է ունենալ վճիռ։ Շատ լավ, անդրադառնանք նաև ՄԱԿ-ի միջազգային դատարանին, հա, այդ լսումները ասացիք հոկտեմբերի 14-ին եւ 15-ին, այո, ներողություն կամ 14-ին, 15-ին կամ 15-ին, 16-ին, կարող է 1 օր շփոթ 15 կամ 16։ Լսումներից հետո արդեն պետք է դատարանը միջազգային որոշում կայացնի։ Այո, լսումները ավարտելուց հետո դատարանը պետք է որոշի արդյոք կիրառում է միջանկյալ միջոցներ եւ ինչպիսի միջոցներ են ընտրվելու Ադրբեջանի դեմ։ Նշեմ, որ գիտեք սիմետրիկ process-ներ կան նաեւ Ադրբեջանն դեմ Հայաստանի գործը եւ Ադրբեջանն էլ որոշակի միջոցներ է պահանջել դատարանի միջոցով եւ ամսի 18 եւ 19-ին էլ նախատեսվում է նաեւ Ադրբեջանն դեմ հայցի Հայաստանի հայցի շրջանակներում քննարկումներ։ Իրենք այստեղ գտնվող այս իրացի աբեկիչներին են, հա, պանջում նրանց մասին է խոսքը։ Չէ, քանի որ խտրականության խնդիր են բարձրաձայնում, որ հայերն էլ խտրականության են ենթարկում ադրբեջանցիներին, այս գանգատի շրջանակներում նրանք էլ որոշակի հավակնություններ ունեն։ Խնդիրը չի առնչվում սիրիացի ահաբեկիչներին։ Այսինքն նրանց մեկնաբանմամբ Հայաստանում իրենք գերի ունեն։ Իրենց մեկնաբանմամբ Հայաստանը եւս խտրական քաղաքականություն ունի ադրբեջանցի քաղաքացիների նկատմամբ տարաբնույթ դրսևորումներով եւ մինչեւ հարցի վերջնական լուծումը ցանկանում են, որ ՄԱԿ-ի դատարանը ձեռնարկի միջոցներ, որով կկանխի այդ խտրական քաղաքականությունը մինչեւ հարցի վերջնական լուծումը։ Իսկ լսումներից հետո ինչքան ժամանակ հետո է պրակտիկան ոնց է ասում։ Ընդհանրապես այս հարցը 1-2 ամսում կարող է լուծում ստանալ։ Եղավ, շնորհակալ եմ զրույցի համար, Տիկին Սահակյան։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ մեր տաղավարում մենք այսօր զրուցում ենք փաստաբան Սիրանույս Սահակյանի հետ։